Բարև։ Եթե ունեք ինքնակամ կառույցներ, ապա այս ռիլը ձեզ համար է, քանի որ ձեզ հնարավորություն կտրվի օրինականացնել ձեր ինքնակամ կառույցները մինչև 2026 թվականի դեկտեմբերի 31-ը։ Բազմաթիվ քաղաքացիներ տարբեր պատճառներով չեն հասցրել օրինականացնել իրենց ինքնակամ կառույցները կամ դրանց կից կառուցված հատվածները, իսկ մի մասն էլ պարզապես բավարար իրազեկված չի եղել գործընթացի մասին։ Օրեր առաջ Ազգային ժողովի արտահերթ նիստի ընթացքում քննարկվեց և ընդունվեց մի նախագիծ, համաձայն որի այն ինքնակամ կառույցները, որոնք ժամանակին տարբեր պատճառներով չեն հասցրել գրանցվել, ևս մեկ անգամ հնարավորություն է տրվում օրինականացնել դրանք։ Հարցը վերաբերում է մինչև 2021 թվականի օդային լուսանկարի իրականացումը կառուցված ինքնակամ կառույցներին, այլ կերպ ասած, մինչև 2021 թվականը գոյություն ունեցող ինքնակամ կառույցներին։ Այս օրենքը վերաբերում է թե մասնավոր անձանց, թե պետությանը և թե համայնքին պատկանող հողամասերի վրա գտնվող ինքնակամ կառույցներին։ Սիրելի հետևորդներ, այնպես որ խնդրում եմ լինել առավել ուշադիր և նախագիծը օրինական ուժ ստանալուց հետո անմիջապես իրականացնել ձեր ինքնակամ կառույցների օրինականացումը։ Իմիջիայլոց, եթե չեք ուզում ձեր ինքնակամ կառույցը քանդվելու մասին տեսանյութը նույնպես հայտնվի համացանցում, շուտ օրինականացրեք այն։ Սիրելիներ, չմոռանաք հավանել, ուղարկեք այս ռիլը նրան, ով ունի ինքնակամ կառույց, և եթե ունեք հարցեր, գրեք ինձ նամակով կամ մեկնաբանություններում։